Վարիերեկո սիրելի ընկերներ, այսօր բերելեմ ձեզ ամենառոմանտիկ հրաշք հավաքածուն ամենագեղեցիկ տոնի կապակցությամբ։ Հրաշք ձևավորում, որն ի միջայլոց առաջին անգամ է նորույթ է և կարող է ուղղակի հրաշալի նվեր լինել ձեր սիրելիի համար։ Հավաքածուն իրենից ներկայացնում է օծանելիք 50 մլ և պարտվում մեռացված նրբակսուկ լոգանքի համար 100 մլ։ Հրաշք փաթեթավորում, բույրը ալպիական վարդի բույր է, կանանցի, նուրբ և զգացողություններ արթնացնող, տոնական և ռոմանտիկ տրամադրություն ստեղծող հրաշալի հավաքածու և ցանկալի նվեր յուրաքանչյուր կնոջ համար։